Ջրառատ Ջերմուկի սիրտն ու հպարտությունն է 84 մետր հասակով սպիտակաթույր ու կենսախինդ հարսնացուն, փրփրաժպիտ ու կախարդիչ ջրվեժը։ Այն ևս ունի իր լեգենդը, ըստ որի կոչվում է Ջրահարսի վարսեր։ Կա հինավուրց մի առասպել, թե Ջերմուկի սարահարթում ժայռի վրա ժայռակորով կար մի ամրոց ահեղակուռ։ Ուներ քարե աշտարակներ, քարե պարիսպ ու քարե դուռ, ու քարակոպ պատի վրա բարձրադիր մի լուսամուտ։ Եվ ամրոցում այն գեղակերտ կարոտներով հույզերով լի ապրում էր մի հրաշք աղջիկ, մի գեղանի իշխանուհի։ Ապրում էր նա այնտեղ մենակ, իր անբասիր երազներով, գարունների գեղեցկությամբ, ձմեռների մաքրությունով, ու սիրում էր հայրը նրան, մեծ իշխանը Վայոց ձորի, խոստացել էր, որ դստերը կնության տա մեծավորի։ Սակայն, ինչպես լինում է միշտ մեր բարեհույս հեքիաթներում, իշխանուհին այն գեղանի հովվին է սիրահարվում։ Ու գիշերով, մութ գիշերով, բարձրադիր լուսամուտից քարերն ի վար, քարափն ի վար, մի պարան է նա կախ տալիս։ Ու պարանով բարձրանում է, մտնում ամրոց հովիվը քաջ, զվարճանում են մինչև լույս, սիրող սրտերը սիրատանջ։ Եվ ինչպես միշտ պատահում է մեր հինավուրց հեքիաթներում, Վայոց ձորի մեծ իշխանին մի չար պառավ լուր է տանում, թե չես ասի, դուստրը քո սիրահարված է հովվին, և ընդունում է ամեն օր նրան գողտրիկ իր ամրոցում։ Գազազում է հայրը ահեղ, անիծում է դստերը իր, որ նա դառնա խուլ ջրահարս ու երբեք դուրս չգա ջրից։ Կատարվում է անեծքը հոր, ու գեղանի իշխանուհին, որպես համր մի ջրահարս, հանձնվում է պաղ ջրերին։ Սակայն սերը չի մոռանում, չի ուրանում այն տղային, տենչում է նա, տենչում նորից իր քաջասիրտ սիրահարին, կախ է տալիս վարսերը իր, քարերն ի վար, քարափն ի վար, որ բարձրանա հովիվը վեր, առաջվա պես քաջ ու անահ։ Իր վարսերն են ջրվեժ կապել, բարձունքներից ահա գնա, սպասում է իր սիրածին, սպասում է, ու նա չկա։